Ինչ-որ բացատրություն կա ամեն ինչի։ Առավոտը չկար, հիմա չգիտեմ։ Ուզում եմ հասկանալ, եթե դպրոցն ի վիճակի չէ ապահովել գոնե գույքով, ապա Տիկին Սեդա, թյուրիմացություն է իհարկե տեղի ունեցել։ Դպրոցը ի վիճակի է ապահովել ամեն ինչով։ Ճիշտն ասած, ես մտածեցի, որ այստեղի կահույքը արդեն հին է, դրա համար հինը դուրս ենք բերել, բայց դեռ չենք հասցրել պայստային մասից նոր կահույքը բերել։ Հա, հա, բանվորները դեռ չեն եկել, որ նորը բերենք։ Այսինքն դասարանը դատարկելու համար բանվորները հասել են, իսկ նոր գույքը բերելու համար բանվորները չեն։ Չէ, չէ, զուգահեռ դասարանի տղաները օգնեցին, այս հինը հանեցինք, հետո որ կան նորը կբերենք ներս։ Հա, անես լավ տղեկ են։ Ամեն ինչ անում են, որ մեր համար լավ լինի։ Հեն օրն էլ բուֆետում։ Բավական է, հանգիստ։ Բայց ասեմ էլի, ընկեր Արենը։ Հա, դրանից։ Ուրեմն երեկ բուֆետում այնց հետաքրքիր բան եղավ։ Ուրեմն մենք Զուգահեռ դասարանի տղաները ուղղակի հյուրասիրեցին մեզ։ Դե կամ էլ մենք իրանց։